Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Էկոնոմիկայի արդեն նախկին փոխնախարն է, ձերբակալվել վարչության պետը, նաև այժմ նախագահի երկրորդ կինը, դուք ընդհանրապես նրանց ճակատագրով հետաքրքրվել եք, ինչ-որ խախտումներ գուցե հայտնաբերված լինեն նրա այս մեկ օրվա ընթացքում ձերբակալման հետ կապված։ Դե մարդու իրավունքների պաշտպանի մանդատը ոչ թե ճակատագրով հետաքրքրվելն է, այլ մարդու իրավունքների հետ կապված հարցերի ուղղությամբ կոնկրետ գործ ների շրջանակներում լիազորությունները իրացնելը բնականաբար ցանկացած անձի հետ կապված է։ Մենք իրացնում ենք լիազորություններին վերաբերելի գործառույթներ, եթե որևէ բան լինի հրապարակային ներկայացնելու, բնականաբար պարտադիր հանդես կգանք։ Ցանկացած մեջ ասում են մանկահասակ երեխաների մայրեր կան, այդ մասին ինչ կասեք, ովքեր են այդ Ես չեմ կարող տեղեկատվություն փոխանցել հիմա, որովհետև ընդհանրապես հետաքրքրվել եք դուք։ Սիրելի լրագրողներ, ոչ թե հետաքրքրվում ենք, թե արդյոք օրինակ հա, որևէ մեկը ունի մանկահասակ երեխա, թե այլ խնդիր, այլ արդյոք այդ հանգամանքը կարող է իրավունքի տեսանկյունից որևէ խնդիր հարուցել, ընդ որում ոչ թե հետաքրքրվում ենք, այլ կամ բողոքի առկայության պայմաններում ես չեմ կարող նման տեղեկատվություն փոխանցել, որովհետև ես իրավասու չեմ նման տեղեկատվություն փոխանցելու։ Ես այս պահին իրավաչապության վերաբերյալ բնականաբար գնահատական չեմ կարող տալ, որովհետև մշակույթի տեսանկյունից մարդու իրավունքը ես նկատել եմ, որ հատկապես կանանց, որոնք ոչ ծանր հանցանքների մասով, ասես արարելույթ ինչ-որ չարաշամների մասով, ձերբակալության ու կալանավորման դեպքերը հատկապես վերջին տարիներին են տենց լայն թափ ստացել, նախկինում այդպեսի բան չկար, ավելի ջենտլմենաբար այն վերաբերվում կանանց։ Զուտ այդ մշակույթի տեսանկյունից ձեզ համար մտահոգիչ չէ, որ այսպես կարող են ուղղակի տասնյակներով կանանց վերցնել, տանել ձերբակալման, հետ ուղարկել կամ ներկայացուցիչների։ Դուք այդ կերպ ինչ եք երբ եք պաշտոնավորել, երբ է ձեզ տրվելու լիարժեք ազատություն։ Նախ, ես չեմ աշխատում ընդհանրապես պոպուլյարություն ձեռք բերելու համար, սա հատուկ կուզանամ շեշտադրել։ Ինձ ընդհանրապես, անկեղծ ասած, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում հանրային առումով պոպուլյար լինելը, որովհետև ես նաև իմ ապագայի համար, ինչպես նախկինում, ինչպես այժմ եւ նաև ապագայում պատրաստվում եմ մասնագիտական գործունեությամբ զբաղվել եւ մասնագիտական գործունեության շրջանակներում թե նախկինում, թե այժմ եւ թե հույս ունեմ ապագայում միշտ էլ հաջողություններ թե ունեցել եմ, թե հույս ունեմ ունենալու եմ, բայց դա իմ աշխատանքից է կախված առաջին հերթին։ Հետևաբար իմ աշխատանքը ամբողջապես պրոֆեսիոնալ դաշտում է, աշխատանքը լրիվ համապատասխանում է մարդու իրավունքների պաշտպանին եւ օմբուդսմանական հաստատության մանդատին վերաբերելի չափանիշներին։ Այն հարցադրումները, որոնք բարձրացնում եք, թե լրագրողները կլինեն, թե շատ դեպքերում պարզապես հարց ներկայացնողները, ընդհանրապես վերաբերելի չեն պաշտպանի մանդատին, իսկ երբեմն հարց են բարձրացնում հարցերի ուղղությամբ, որոնք ընդհանրապես չեն համապատասխանում պաշտպանի մանդատի մեթոդաբանությանը, նաև միջազգային չափանիշներով սահմանված։ Մնացյալ հարցերի վերաբերյալ ընդհանրապես պատշաճ չեմ համարում նույնիսկ արձագանք տալը, որովհետև էթիկապես նույնիսկ կոռեկտ չեմ համարում։ Հիմա երեկվա ձերբակալություններով դուք ձեր մանդատի շրջանակներում կամ ձեր թիմակիցները մարդու իրավունքների պաշտպանի որևէ գործառույթ իրականացել են, թե ոչ։ Թիմակից նկատի ունեք մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները, իսկ ինչու միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հիշատակեցիք, միգուցե այլ թիմակիցներ փորձեիք հիշատակել։ Դե Պահեջան, կխնդրեմ ինձ ուղղող նաև հարցերը ուղղեք էթիկայի շրջանակներում, որովհետև նկատել եք, որ ես բոլորին եմ էթիկայի շրջանակներում պատասխանում։ Շատ լավ, ձեր աշխատակազմի ներկայացուցիչները թիմ նկատի ունեմ, ձեր թիմը, MIP-ի, որևէ գործառույթ իրականացրել է երեկվա ձերբակալությունների մասով։ Հատկապես, որ ինչպես գործընկերես նշեց, այնտեղ կան նաև անչափահասների մայրեր եւ այլն, ինչ փոքր գուցե ինչ-որ գործառույթ ունեք։ Մենք ունենք 3 հիմնական գործառույթ, փորձեմ նաև իրազեկման տեսանկյունից ներկայացնել։ Եթե ունենք մի քիչ առաջ նաև նաև որպես երեխեք ես մեծ կոնկրետ պատասխան եք Տիկին Մանասյան, ձերբակալվել են արդյոք մայրեր, ովքեր մանկահասակ երեխաներ ունեն։ Հարգելի գործընկերներ, ես որպես մարդու իրավունքների պաշտպան, տեղեկատվության ներկայացման սուբյեկտը չեմ, կարող եք դիմել իրավասու այլ մարմիններին եւ ստանալ այդ տեղեկատվությունը։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի գործառույթներին, այս դեպքերում 3-ն են, նաեւ որպես իրազեկում, քանի որ սովորաբար հարցերը ուղղվում են պաշտպանի մանդատին ոչ վերաբերելի դիտանկյունից։ 1. Ստանալ բողոք եւ բողոքի քննարկման ընթացակարգ իրականացնել, այս դեպքում կարծես թե չենք ունեցել։ Երկրորդը,
մարմինների հետ վարել գրագրություն։ Մենք այդ գրագրությունը արդեն իսկ նախապատրաստում ենք։ Այսինքն այդ ուղղությամբ գրագրություն վարելու ուղղությամբ բնականաբար աշխատանքներ քայլեր ձեռնարկել ենք։ Երրորդը՝ այցելել համապատասխան անձանց, այցեր դեռևս մենք չենք ունեցել, բայց անհրաժեշտության պարագայում բնականաբար իրականացնելու ենք։ Սա որպես իրազեկում նաև մնացյալ դեպքերի հետ կապված։ Բոլորի դեպքում անխտիրը լինում են ցանկացած ձերբակալված կալանավորված անձանց։ Ոչ, այդ իրականացնում ենք հիմնականում այն դեպքերում, եթե օրինակ ունենք բողոք եւ իմ գնահատմամբ, նաեւ ընդհանուր թիմի գնահատմամբ IT անհրաժեշտությունն առկա է, այս ունենում ենք նաեւ այն դեպքերում, երբ բողոք առկա չէ, բայց իմ գնահատմամբ կարիք կա IT իրականացնել։ Այդուհանդերձ Տիկի Մանասյան, ձեզ մտահոգում են այդ համատարած կալանավորումների փաստերը եւ ընդհանրապես այդ մշակույթը։ Ես ընդհանրապես կալանքի ինստիտուտի հետ կապված բազմիցս եմ նշել, որ անհրաժեշտ է շատ լուրջ ոչ միայն քանակական, այլ նաեւ որակական ուսումնասիրություն իրականացնել, քանի որ կալանքը պետք է կիրառվի բացառիկ դեպքերում։ Հայաստանի Հանրապետությունում մենք կարծես թե ունենք շատ դեպքերում փոքրինչ այլ իրավիճակ, նաև թվային, զուտ քանակական տվյալները հաշվի առնելով։ Ես ոչ թե կասեմ, որ ավելի շատ կալանքն է կիրառվում, այլ կալանքը բավականին մեծ քանակությամբ է կիրառվում, ինչը բնականաբար հարցերի տեղիք է տալիս։ Ինչու՞ չէ քանակական ճնշումների նպատակի հետապնդում, ես մարդու կալանավորներ, օրինակ է վերում Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ կալանքը, ըստ ձերբակալությունը ասում են, որ նրան ձերբակալել են, որպեսզի ցուցում կարողանան վերցնել այլ ձերբակալված անձանց վերաբերյալ, մասնավորապես էկոնոմիկայի փոխնախարարի եւ այդ նախարարությունում աշխատող մեկ այլ վարչության պետի հետ կապված։ Բնականաբար կալանքը պետք է կիրառվի բացառապես այն հիմքերի եւ այն նպատակների համար, որոնք օրենքով են սահմանված, եւ եթե ողջամիտ տվյալներ ձեռքբերվեն, նաև արժանահավատ տվյալներ ձեռքբերվեն այլ հանգամանքներով կամ այլ հիմքերով կալանքների կամ ընդհանրապես ազատության զրկման դեպքերի կամ էլ իրավունքը սահմանափակելու այլ դեպքերի մասին, բնականաբար դա իրավաչափ չէ, ինչ վերաբերում է Վահե ջան ձեր այն դիտարկմանը, որ ես կալանքի վերաբերյալ խնդիրները չեմ բարձրացնում, ես պիտի նշեմ, որ կալանքի վերաբերյալ խնդիրներին ես խոսել եմ թե իմ ընտրության փուլում, թե դրանից հետո անընդհատ, հետևաբար չեմ կարծում, որ այդ դիտարկումը տեղին է, բայց Ես քանի որ արդեն ներողություն եմ